Կաթնամթեր կարտադրող Էլոլա ընկերությունը արդեն իսկ գրում է ռուս-ուկրաինական պատերազմի ազդեցությունը։ Անորոշ ժամանակով դա դադարեցրել է իր արտադրանքի արտահանումը դեպի Ռուսաստան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ունենք պատրաստի արտադրանք, արդեն փաթեթավորած պատրաստած արտադրանք, որ պետք է արտահանենք ԱՄՆ-ը, այդ թվում մի քանի օրից էլ Ռուսաստանի Դաշնություն։ Մենք կանգնեցինք փաստի առաջ։ Գնի թանկացում տեղի ունեցավ, տրանսպորտի տեղափոխման գնի թանկացում, եւ մեր էքսպորտյորը ԱՄՆ-ում ուղղակի հրաժարվեց այս փուլում մեզանից այդ ապրանքը վերցնելու։ Արտասահմանյան շուկայում այժմ բանրի վաճառք չի իրականացվում այնպես, ինչպես մինչ ռուս-ուկրաինական պատերազմը։ Քանի որ շուկան կանգնած է, մենք էլ ունենք արտահանման ենթակա ապրանք, եւ մենք հիմա կամուկացի մեջ ենք, չգիտենք այդ ապրանքը արտահանենք թե չարտահանենք։ Ինքնարժեքի մեջ այս պահին իմ հաշվարկներով մոտ կիլոգրամի, եթե վերածենք սովորական նոմինալ բանրի, մոտորապես 70-80 դրամ ունենք թանկացում, բայց առայժմ չեն գնում այդ քայլին։ Գնահատելով իրացման հետ կապված խնդիրները եւ ռիսկերը, ընկերությունն այժմ դադարեցրել է ներդրումներ կատարել։ 2022 թիվը սկսել ենք 70 միլիոն դրամ ներդրումային փաթեթով, աշխատանքների 80% ավարտված է, բայց ցավոք սրտի մենք հետագա շատ ավելի հետարքիր ծրագրեր ունենք, որոնք այս պահին ուղղակի արկախված են։ Ռուսաստանի դեմ տարբեր երկրների կողմից կիրառվող պատժամիջոցները, ըստ տնտեսագետ Նարեկ Մնացականյանի, կարող են որոշակի դրական ազդեցություն ունենալ Հայաստանի տնտեսության վրա, մասնավորապես այն առումով, որ IT ոլորտի տարբեր մասնագետների համար մեր երկիրը կարող է գրավիչ լինել։ Շատ դիտատար ճյուղերի համար, ասենք, որոնցից է IT ոլորտը, այդտեղ ներդրումները կատարվում են, կատարվել են ու կկատարվեն, այդ տեսանկյունից խնդիր չեմ տեսնում։ Նույնիսկ հակառակը մտածում եմ, որ կարող է էլի Ռուսաստանի պատժամիջոցների հետ կախված տվյալ շուկայում գործող կազմակերպությունները փորձեն Հայաստանում ստեղծել կազմակերպություններ, հիմնադրեն կազմակերպություններ, ստեղծեն մասնաճյուղեր։ Ընթացող պատերազմի մասին հակասական տրամադրություններ կան նաև հանրության շրջանում։ Ոմանք մտահոգ են, որ հնարավոր է ապրանքների դեֆիցիտ լինել, սակայն մատակարարող ընկերություններն այս հարցում լավատես են։ Որոշակի ֆիրմաներ, օրինակ Ռոշեն ընկերությունը ու մի շարք այլ ընկերություններ արդեն ապրանքներ չեն ներմուծում։ Ժողովրդի մոտ ինչ որ խոճապա, որ բացարձակ ոչ մի ապրանք չի լինելու, ձեթ չի լինելու։ Առաջին վստահ եմ ես, կոնկրետ մեր մասնախոսքը, որ մոտակա 3-4 ամսվա ընթացքում ոչ մի տեսակի ապրանք չի պակասելու։ Բայց հեռանկարը նրանում է, որ կոնկրետ ուկրաինականը բացարձակ չի լինելու, մնացածը թանկացումներ կլինեն, շատ կլինեն։ Հայկ Ժոս ՍՊ ընկերությունը Գորիսում զբաղվում է ալյուրի արտադրությամբ։ Պատերազմի արդյունքում կորցրած ցանկատարածքների հետևանքով այժմ աշխատող հումքի 80% ներգրվում է Ռուսաստանից։ Ընկերության տնօրեն Սպարտակ Հակոբյանը նշում է, որ տվյալ իրավիճակների համար միշտ ունենում են պահուստային պաշարներ, սակայն դոլարի փոխարժեքի դատանման պատճառով չի բացառվում, որ կլինեն թանկացումներ։ Հերինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+